Եթե օրենսդիր մարմինը հավանություն տա տարիներ շարունակ քննարկվող առաջարկին, ապա հաջորդ տարվանից կներդրվի պրոբացիոն համակարգը, հանրային աշխատանք կամ տնային կալանք էլեկտրոնային մոնիտորինգի հնարավորությամբ։ Իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը ողջունում է համակարգի ներդրումը, սակայն մտավախություններ ունի։ Արդյոք այն անձը, որին իսկապես բոլոր չափանիշներով համապատասխան օրնա պետք է պրոբացիոն ծառայության մեջ լինի, եւ արդյոք այն անձը, որը ծանր հանցագործություն է կատարել, բայց ինչ որ մեկի հովանավորության տակ է, նա չի անցնի, այսպես ասած, պրոբացիոն ծառայության եւ ընդհանրապես այդ ծառայությունը շատ ձևական կլինի։ Միջին ծանրության հանցագործություն կատարած կամ դրա կատարման մեջ մեղադրվող մոտ 879 անձանցից 586-ը հնարավորություն ունեն դառնալու պրոբացիոն ծառայության շահառու։ Այն ծավալի աշխատանք, որ պիտի այդ ծառայությունն անի, դա էլ է հարցական, ինքը կարողանա դրա տակից դուրս գալ, թե չէ։ Գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը եւ ազգային անվտանգության ծառայության պետ Գորիկ Հակոբյանը կառավարության նիստում դեմ արտահայտվեցին համակարգի ներդրմանը կոռուպցիոն ռիսկերի հետ կապված։ Դեմ լինելով այդ ծառայությանը, նրանք սա հազվագյուտ երևույթներից մեկն է Հայաստանում, երբ որ նրանք ընդունել են, որ ամբողջ համակարգը կոռումպացված է։ Իրավապաշտպանների գնահատմամբ, եթե դատարանները կալանքը համատարած չկիրառեն որպես խափանման միջոց եւ վաղաժամկետ ազատ արձակման ինստիտուտը Հայաստանում իր նպատակին ծառայեր, ապա շատ կալանավորներ այսօր ազատության մեջ կլինեին։ Ով որ չունի մեջ կամ ծանոթ, դաժան պատիժների ենթարկվի, որ կարելի է պայմանական տալ եւ դրանով նույնպես բեռնաթափել քրեակատարողական համակարգը։ Իսկ քրեակատարողական համակարգի ոչ բեռնաթափված դինելը, արդյոք դա քիչ մարդկանց դինել, արդյոք դա ձեռնտու է իշխանությունների մասնավորապես համակարգի ներկայացուցիչների, չէ՞ որ դա հսկայական բյուջեից փողեր են տրամադրում։ Պայմանական վաղակետ ազատման ինստիտուտը ժամանակին նորմալ չէր աշխատում, ստեղծվեցին անկախ հանձնաժողովները, որոնք թաղեցին ընդհանրապես այդ ինստիտուտը, այսինքն մենք խնդիրը լուծում ենք, խնդիրը լրիվ անտեսելով վերացնելով։ Չդառնա պրոբացիոն ծառայությունն էլ դրա նման ինչ-որ բան, այսինքն ձևական ինքը կա, բայց ասենք ունքը դզելու տեղը աչքն էլ հանի։ Փաստաբան Ռոբերտ Ռևազյանի համար ամենակարևորն այն է, որ մարդը չհայտնվի բանտում եւ գրի այլ ընտրանքային պատիժ։ Եթե անձը հայտնում է բանտում, արդեն ճակատագիրը իր, կարելի ասես, խեղում ենք մենք։ Պրոբացիա թարգմանաբար նշանակում է փորձաշրջան կամ փորձություն։ Արդարադատության նախարարությունն ակնկալում է, որ պրոբացիոն ծառայությունը ամբողջական ձևավորված եւ գործելու պատրաստ կլինի 2016 թվականի հունվարից։ Ազգային ժողովը օրինագիծը կքննարկի Աշնանը,